Ignatius Gutenbergov, Narsing to Kanina Prakume, Harvatia, Ashiva Batsfume. I am Furgen Narsing Batsfume, Antipan Ashiva Mixero. That's a good Daka, you can check some of my cars. Աշվիարնելով առաջնության ամբողջ ընթացքը, թե դաթարը, որը պայմանավորված էր պանդեմիայի ետրանից, միան նշանակ արժանի էր նաև Լուան, բայց ստացվեց այսպես, հակում է ուժեղագույնը, ամենակարևորը, որ հաղթողը որոշվեց խաղադաշտում. Go Hossein.